Բարև ձեզ։ Fast Info եթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Այս պահին կարող ենք ֆիքսել մի բան. Վաշինգտոնյան հանդիպում նստեղության որևէ արդյունք չտվեց։ Միացյալ Նահանգներին չհաջողվեց հասնել կոնկրետ պայմանագրի ստորագրմանը Ադրբեջանի և Հայաստանի միջև, չնայած մի քանի օր շարունակ միջազգային և տեղական մամուլը խոսում էր այն մասին, որ կողմերը մոտ են պայմանագրի ստորագրելու։ Խոսքը իհարկե խաղաղության պայմանագրի մասին է Հայաստանի և Ադրբեջանի միջև, կամ գոնե մոտ են համաձայնեցնելու իրենց դիրքորոշումները, որպեսզի վերջնական պայմանագիրը ստորագրվի Կիշինևում հունիսի 1-ին։ Այդ մասին խոսել էր Հայաստանի պարլամենտում նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որ հույս ուներ, որ հունիսի 1-ին փաստաթուղթը կստորագրվի Կիշինևում։ Սակայն, ինչպես ասում են, ուրբաթը շաբաթից ավելի շուտ եկավ։ Իսկ ինչ իրականում կատարվեց Վաշինգտոնում և ինչ մենք կարող ենք արձանագրել։ 4 օր շարունակ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները և պատվիրակությունները նրանց հետ մեկնած բանակցում են Միացյալ Նահանգներում Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնտոնի Բլինքինի մասնակցությամբ և նրա կողմից ստեղծվել են բոլոր պայմանները, որպեսզի բանակցողներն իրենց անկաշկանդ զգան և կենտրոնանան գործի վրա։ Սակայն 4 օր տևած բանակցություններից հետո կողմերն անգամ Միացյալ Մամուլի ասուլիս չեն հրավիրում և չեն հայտարում, թե ինչ հարցեր քննարկեցին և ինչ հարցերի շուրջ չեկան համաձայնության։ Բավարարվեց Բլինքենը միայն 1.5 րոպեանոց Մամուլի ասուլիս, ով միայնակ, որտեղ հույս հայտնեց, որ այնուամենայնիվ կողմերին կհաջողվի գալ ընդհանուր հայտարարի և նրանք հույս ունեն, որ պայմանագիրը կստորագրվի։ Մամուլը խոսում է այն մասին, որ կողմերը չնայած ունեին նաև ընդհանուր թեմաներ և ընդհանուր կետերում եկել էին համաձայնության, սակայն մի շարք սկզբունքային հարցերում նրանք այդպես էլ չկարողացան գալ համաձայնության։ Իսկ Արցախից բացի որոնք էին այդ սկզբունքային հարցերը, որոնք հայկական կողմը չէր կարող ընդունել և ըստ էության չկարողացավ անցնել այդ Ռուբիկոնը։ Ըստ էության այսպես կոչված Սյունիքի միջանցքի հարցը, որ այդպես էլ Ադրբեջանը չի կարողանում ստանալ այդ բաղձալի այսպես կոչված Սյունիքի միջանցքը, որովհետև Հայաստան և Ադրբեջանը միջանցքի վերաբերյալ իրենց պատկերացումներ ունեն։ Հայաստան առաջնորդվում է նոյեմբերի 9-ի արձանագրությամբ ստեղծված իրավիճակով, երբ որ այնտեղ նշվում է, որ Հայաստանը պարտավորվում է իր կողմից բացել կոմունիկացիաները և չխոչընդոտել ապրանքների տեղաշարժին, բայց դա չի նշանակում, որ Հայաստանը պետք է տրամադրի անդերտարածքային միջանցք, որի վերաբերյալ և որի նկատմամբ ինքը չի կարող ունենալ որևիցե վերահսկողություն։ Սա այն է, ինչին ձգտում էր Ադրբեջանը։ Եվ այս առումով նաև պակաս կարևոր չէր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ նա արեց Պրահայում այն մասին, որ պատրաստվում է մեկնել Մոսկվա։ Կարծում ենք, որ կապը ուղղակի է, որովհետև կարծես թե չկար օրակարգում Փաշինյանի այց Մոսկվա։ Օրակարգում կար մայիսի 19-ին Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպում Մոսկվայում, բայց ոչ վարչապետի այց Մոսկվա։ Այս երկու իրադարձությունները ակնհայտորեն կապված են իրար հետ և ակնհայտորեն Մոսկվան իր դժգոհությունն է հայտնել Վաշինգտոնում կատարվող իրադարձությունների հետ կապված և նաև որոշակի ազդակներ է եղել, որ ցանկալի չէ Վաշինգտոնում ինչ-որ փաստաթղթի ստորագրումը կամ նախաստորագրումը, կամ ի հանգամանք ևս Միացյալ Նահանգները կարծես թե չկարողացավ ապահովել նոր ստորագրվելիք պայմանագրի նկատմամբ գոնե տարածաշրջանային տերությունների կոնսենսուսը, խոսքը Իրանի և Ռուսաստանի դաշնության մասին է։ Իսկ Միացյալ Նահանգները ինքը միայնակ այսպես չուզեցավ մտնել այս բեռի տակ, որովհետև հասկանում էր, որ եթե Իրանը և Ռուսաստանը չեն ընդունում այս պայմանագրի դրույթները, սա լուրջ հետևանքներ է ունենալու հենց Միացյալ Նահանգների համար, որովհետև ի վերջո նրան են մեղադրելու այս ամենը կազմակերպելու և նրան են մեղադրելու նաև տարածաշրջանում սրա արդյունքում իրավիճակի ապակայունացման համար։ Միացյալ Նահանգները նաև բախվեց մեկ այլ կարևոր հանգամանքի հետ, ըստ էության բազմաբևեռ աշխարհակարգ արդեն գոյություն ունի և այն Միացյալ Նահանգները, որ կարողանում էր աշխարհի բոլոր կետերում միազնյա որոշումներ կայացնել և ստիպել այդ երկրների կառավարություններին, հաշվի չառելով անգամ իրենց ազգային պետական շահերը, ընդունել այդ որոշումները, կարծես թե սկսում է բախվել դառը իրականության հետ։ Իսկ ինչ է մեզ տալիս այս ամենը, մեզ տալիս է շունչ քաշելու հնարավորություն։ Հայկական կողմը պետք է կարողանա օգտվել այս ամենից և Մոսկվայում կայանալիք հաջորդ հանդիպան ժամանակ հայտարարի, որ չեղարկում է բոլոր այն պայմանավորվածությունները, որոնք կայացվել են կամ կարող էին կայացվել Վաշինգտոնում,
Սա մեր համար հնարավորություն է տալիս նորից սկսել այս գործընթացը եւ գործընթացը տանել հայկական շահերին համապատասխան։ Իհարկե զիջումներ լինելու են, սա բոլորն են հասկանում, բայց այդ զիջումներն ունեն սահման եւ մենք հույս ենք հայտնում, որ հայկական կողմը կհասկանա Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերը եւ չի անցնի այդ սահմանը։ Խոսելով վարչապետի այցի մասին Պրագա, մեկ կարևոր հանգամանքի վրա ուշադրություն դարձնենք։ Չեխիայի վարչապետի հետ հանդիպան ժամանակ հյուրընկալող կողմը հայտարարեց, որ Լաչինի միջանցքի շրջափակման հետ կապված եւ ուրեմն Հագայի դատարանի որոշումը չկատարելու հետ կապված արդյունավետ չէ Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցների կիրառում։ Սա ասում է Եվրոպական միության եւ ՆԱՏՕ-ի անդամ երկիր։ Մենք այս հայտարարությունը եւ բառացի նման հայտարարություն մենք լսել ենք նաեւ ԵԱԿ Մինսկի խմբու Միացյալ Նահանգների ներկայացուցիչ Լուիզ Բոնոից մոտ 2 ամիս առաջ, երբ որ նա հայտարարեց, որ անիմաստ է Լաչինի միջանցքը շրջափակելու եւ Հագայի դատարանի որոշումները չկատարելու համար Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառել։ Սա խոսում է այն մասին, որ միջազգային հանրությունը, որին ներկայացնում է նաեւ Չեխիան, ըստ էության թքած ունի այն որոշման վրա, որը կայացրել է ՄԱԿ-ի միջազգային դատարանը, եւ հիշեցնեմ, որ ՄԱԿ-ը անդամ բոլոր երկրները պարտավոր են կատարել այդ դատարանի որոշումները, այսինքն այդ դատարանի որոշումը քննարկման ենթակա չէ։ Բայց երկրորդ անգամ արդեն ՆԱՏՕ-ի անդամ մյուս երկիր Չեխիան Միացյալ Նահանգներից հետո վատ օրինակ է ցույց տալիս, որը կարող է բումերանգի էֆեկտ ունենալ։ Մյուս հարցերում այլ երկրներ կարող են եւս չկատարել Հագայի դատարանի որոշումը, հղում անելով Լաչինի միջանցքի տխուր նախադեպին։ Իմիջիալուց այդ նախադեպային իրավունքը, որը մցվեց միջազգային իրավունքի մեջ, շատ հեռու կարող է տանել եւ շատ վատ հետևանքներ կարող է ունենալ։ Հիշեցնենք 2008 թվականին Կոսովոյի անկախության ճանաչումը Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրների կողմից, երբ նրանց զգուշացրեցին, որ Պանդորայի արկղ եք բացում, որը որ ունենալու է լուրջ հետևանքներ։ Դուք չեք կարողանալու իրենց անկախության համար պայքարո ժողովուրդներին բացատրել, թե Կոսովոյի օրինակ ինչով է առանձնահատուկ, ինչպես նշում էր Միացյալ Նահանգների նախագահ Ջորջ Բուշկրտսերը, եւ ինչու Կոսովոյի օրինակը չի կարող տարածվել նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի վրա։ Իմիջիալուց այս հարցի պատասխանը մենք այդպես էլ չստացանք ԵԱԿ Մինսկի անդամ համանախագահ երկիր Միացյալ Նահանգներից։ Մենք այդպես էլ մեզ չկարողացան բացատրել, թե ինչով էր Կոսովոն այդքան առանձնահատուկ, որ Կոսովոյի համար հնարավոր էր պատերազմ մղել եւ Կոսովոյի համար հնարավոր էր տարածքային եւ ամբողջ տարածքային ամբողջականության իրավունքը դնել մի կողմ, նախապատվությունը տալ ազգերի ինքնորոշման իրավունքին եւ սկզբունքին, բայց Լեռնային Ղարաբաղի Արցախի հետ կապված այնուամենայնիվ միջազգային իրավունքը շարունակում է եւ միջազգային հանրությունը շարունակում է նախապատվությունը տալ միջազգային իրավունքի մյուս սկզբունքին, տարածքային ամբողջականության սկզբունքին։ Պրահայի հանդիպման ժամանակ Հայաստանի վարչապետը եւս հետաքրքիր հայտարարություններ արեց այն առումով, որ Եվրոմիության դիտորդները չեն կարողանալու ապահովել Հայաստանի անվտանգությունը։ Այդ դեպքում ինչու են նրանք այստեղ, եթե նրանք ըստ էության չեն կարողանալու ապահովել մեր անվտանգությունը, եւ նրանք չեն էլ կարողանալու ապահովել այդ անվտանգությունը։ Այդ մասին անգամ խոսել էր Հայաստանում Եվրոպական միության դիտորդական առաքելության ղեկավարը, նշելով, որ մեր վրա հույս մի դրեք։ Մենք հերակապի միջոցներից եւ հերադիտակից բացի ոչինչ չունենք թուրքերի հնարավոր առաջխաղացումն ապահովելու համար։ Եվ նա ըստ էության իր խոսքի տեր է եղա, որովհետև տեղ գյուղում տեղ ունեցած իրադարձությունների ժամանակ Եվրոպական միության դիտորդները այնտեղ չէին։ Նրանք չեն կարող չիմանալ, թե ինչ է կատարվում տեղ գյուղում, որովհետև մի քանի օր շարունակ ճշնամին առաջխաղացում էր ունենում եւ ամրաշինական աշխատանքներ էր իրականացնում։ Հետևաբար Վայոց ձորից մինչև տեղ գյուղ ասֆալտապատ ճանապարհով ընդհանրապես 1-1.5 ժամվա ճանապարհ է։ Հետևաբար նրանք կարող էին ցանկության դեպքում տեղում լինել եւ տեղում արձանագրել ադրբեջանական կողմի առաջխաղացում եւ Հայաստանի սուվերեն տարածքի խախտումը Ադրբեջանի զինված ուժերի կողմ։ Հետևաբար այս պարագայում մենք ինչով ենք կարողանում բացատրել կամ հիմնավորել, որ մենք մերժում ենք ՀԱՊ խաղապահ առաքելության տեղակայումը Հայաստանում, բայց որտեղ նշում ենք, որ նրանք չեն կարողանալու ապահովել հայ ժողովրդի անվտանգությունը եւ Հայաստանի անվտանգությունը, բայց միևնույն ժամանակ մենք չենք հրաժարվում Եվրոպական միության դիտորդներից, որովհետև
նրանք ըստ էության չեն կարողանում կրկին ապահովել Հայաստանի անվտանգությունը, բայց նրանք եվրոպական միության դիտորդներն են։ Երկակի ստանդարտների կիրառումը լավ նշան չէ եւ այն լավ տեղ չի տանելու։ Միջազգային փորձը այդպես է ցույց տալիս։ Շարունակելով տարածաշրջանային թեման մեկ այլ կարևոր իրադարձության մասին։ Վրաստանը մեր հարևան ակնհայտորեն դուրս է գալիս միջազգային հանրության դեմ։ Վրաստանը ակնհայտորեն հայտարարում է, որ ինքը պահպանողական քաղաքականություն է վարելու ընտանեկան արժեքների, եկեղեցու, ընտանիքի։ Վրաստանի վարչապետը հայտարարում է, որ իրենք կողմնակից են այն ընտանիքին, որտեղ կա հայր, մայր, տատիկ, պապիկ, որտեղ յուրաքանչյուր ունի իր դերը եւ յուրաքանչյուր իր պարտականությունն է կատարում եւ իրենց չեն կարող ստիպել, որ իրենք առաջնորդվեն այսպես կոչված սեռական փոքրամասնություններին ընդառաջելու սկզբունքով, ինչպես պահանջում է իրենցից արևմուտքը։ Դա մենք չենք ասում, դա ասում է Վրաստանի վարչապետը։ Մեր Վրաստանի վարչապետը չի այդ մասին խոսում։ Թբիլիսիի քաղաքապետը ինքը չի հասկանում, թե որն է իրենցից նեղանալու իր խոսքերով արևմուտքի պատճառը, այն որ իրենք չեն միանում Ռուսաստանի դեմ սանկցիաներին, որովհետև իրենց գինին Ռուսաստանում վաճառելու խնդիր ունի, եւ եթե իրենց գինին իրենք չվաճառեն Ռուսաստանում, սննդամթերքը չվաճառեն Ռուսաստանում եւ ռուսական շուկայում, ով է կերակրելու Վրաստանի ազգաբնակչությանը։ Ըստ էության մենք եւս, երբ որ մեր առաջ դնում են պատժամիջոցներին միանալու հարց, մենք եւս պետք է հղում տանք Վրաստանին, որպես նախադեպ օգտագործենք այս ամենը եւ տանք նույն պատասխանը։ Հայաստանը չի մտնում աշխարհակաղակական խաղերի մեջ, Հայաստանը պաշտպանելու է սեփական արտադրողին, Հայաստանը պաշտպանելու է սեփական ժողովրդի իրավունքները, եւ այդ իրավունքներն այսօր չեն համապատասխանում Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին միանալու արևմուտքի ցանկություններին, որովհետեւ այդ ցանկությունները մեզ ոչինչ չեն տալու, բայց դրա փոխարեն տալու են բազմաթիվ խնդիրներ։ Խոսելով տարածաշրջանի մասին, եւս մեկ թեմային ցանկանում եմ ուշադրություն դարձնել։ Մեր նախորդ հանդիպման ժամանակ նշեցինք, որ Սիրիայի ժամանել Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ 2011 թվականից հետո առաջին անգամ, եւ նա երեք բավականին ուշագրավ հանդիպում է ունեցել Պաղեստինյան դիմադրության շարժման ջոկատների հրամանատարների հետ։ Սա չափազանց կարևոր է, որովհետեւ Արաբական գարունից սկսելուց առաջ Եգիպտոսի միջոցով Արևմուտքը կարողացավ Պաղեստինյան դիմադրության ջոկատներին ստիպել, որպեսզի նրանք չաջակցեն Ասադին։ Նրա փոխարեն Եգիպտոսը սկսեց նրանց զենք մատակարարել, մինչդեռ Իրանն էր մինչ այդ նրանց զինում։ Եվ հիմա փաստացի Պաղեստինի դիմադրության, ուրեմն ջոկատների ղեկավարները կրկին ի շրջանից յուր վերադառնում են եւ կրկին վերադառնում են դեպի Իրան։ Եվ Իրանի ազդեցության մեծացումը Պաղեստինյան ջոկատների շրջանում, ինչպես նաեւ վերականգնումը Պաղեստինյան ջոկատների շրջանում, բերելու է շատ անկանխատեսելի հետևանքների նույն Իսրայելի համար եւ նաեւ արևմուտքի համար, որովհետեւ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի կողմից Իրանի դեմ հնարավոր պատերազմում Իրանի կողմից պրոքսիների թիվը մեկով ավելանում է։ Պաղեստինյան ջոկատները եւս մեկ մարդու պես Իրանի երանգով իրենք էլ են սկսելու Իսրայելին հարվածներ հասցնել, եթե Իսրայելը ռազմական օպերացիա սկսի Իրանի նկատմամբ։ Սա կարևոր է եւ կարծում եմ Իսրայելում այս ամենը հաշվի են առնում։ Ես ինչու եմ սա ասում։ Ես ասում եմ նրա համար, որ մեր հարևան Աբշերոնյան Հանրապետության ղեկավարը, որ իրեն մտքում համեմատում է համաշխարային հրճակ ունեցող գեներալների հետ, նա մտածում է, որ կարող է եւ ադրբեջանական բանակ այնքան հզոր է, որ նա կարող է Իրանի դեմ ցամաքային օպերացիաներ իրականացնել ու մասնակցել այդ օպերացիաներին, նա եւս պետք է հասկանա, որ Իրանի դեմ ցանկացած գործողություն այս պարագայում հակառակ ազդեցություն է ունենալու։ Ինչը կարծում եմ մեր համար միայն ու միայն դրական կարող է լինել։ Իրանը ադրբեջանական հարաբերությունների սրացումը բխում է Հայաստանի Հանրապետության շահերին։ Եվ Իրանը արդեն սկսել է ադրբեջանցի ուրեմն դիվանագետների այդ գործընթացը, որ սկսվեց Ադրբեջանում Բաքվի դեսպանատան ուրեմն դուրսբերումը ուրեմն Իրանից, հիմա արդեն Ադրբեջանը սկսել իրանցի դիվանագետների արտաքսումը։ Սա բերելու է հարաբերությունների հերթական լարմանը, որը կրկնում եմ, միայն ու միայն բխում է Հայաստանի շահերից։ Մնում է մենք միայն կարողանանք օգտվել այս հանգամանքից, սերտացնենք Իրանի հետ հարաբերությունները, ճակատ ստեղծենք ընդհանուր Ադրբեջանի դեմ, եւ X ժամին, երբ որ Ադրբեջանը կսկսի ռազմական գործողությունը, նաեւ ապավինենք հայ-իրանական ռազմական եղբայրության վրա։ Այս թեմաներն էին, որոնց ես ցանկացա այսօր անդրադառնալ։
Այսօր այսքան է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։